Երևանի ավականի ընտրությունների թեմայով ենք գրել։ Բայց Երևանի ավականին ունի շատ կոնկրետ լիազորությունների շրջանը, եւ լիազորությունները վերաբերում են ձեր բակերին, հողոցներին, տրանսպորտին, մյուսին։ Ես մի բան ասեմ, մենք հուսով ենք, որ մի օր կկարողանանք նաեւ այլ ավելի մեծ տեմպով առաջադառնալ թոշակներին եւ ավելի մեծ քանակով կարողանալ ավելացնել այդ թոշակները։ Շատ մեծ քանակ հարկավոր չի, գոնե հարկավոր, գոնե 50,000 լինի, որ ես կարողանամ մենք չունենք այդ լիազորություն, բայց ձեր բակով, ձեր գիտեմ, շքամուտքը նույնիսկ, փողոցը, տրանսպորտը, բոլոր այս տեսակ հարցերով երևանցիները մեզ ինչ ասել են, մենք դա արել ենք։ Արել ենք փաստով։ Ձեր բակը դրա վկայություն։ Սա նույնպես, այս ձեր բակի ժողովուրդն է պահանջել, որ ձեր բակը հիմնանորոգ է գնում։ Ձեր բակը մի փոքր են կողմ, Արզումանյան 10-17-ի ժողովուրդը ինձանից պահանջել է, որ իրենց 4-րդ կարգի մթային շենքերի հարցը լուծենք, լուծում ենք, Արզումանյան 8-ի ժողովրդի հարցը արդեն լուծել ենք, և այդպես շարունակ։